TV'in ներկայացնում է Ոայ մամա ջանես ինչ ա լինում Ես չեմ հասկանում, ես ժամանակի մեքենան է, ոնց որ Քիմ Քարդաշյանը լինի Չես ժոգում, փչացած է թե չէ Որա ջան, էլիշ տեղ եմ Ոայ Ախտիս բերես նորմալ տեղ ասա Ցյու Ջան, մերնեմ ձենի Արիստել արա Արիստել է Ես ով է։ Ես ով է։ Добрий вечер, добрий вечер. Крим наш, Крим наш. Крим ваш. Крим ваш. Ճիշտ են ասում էլի, որ ռուսների գազն անսպառ է. Վնյախ. Վնյախ. Հասկաց է սխալ է մեկի Նինի Կոկո Լոլո Սոսո Բոսո Ես ոչ եմ կեզ կարոտ է աղբերել Ալավ Ես հինգ օրվա մեջ ճիշտ ձև էր կարոտ է Դու լետ ասա Ես հինգ օրվա մեջ Ոնց է կարողացես Խրյուշովկա քարանձավը դարձնեք էլիտար Լավ այնի Հինգ տարի ա գնացել ես եկի ասպես հինգ օրով եմ գնացել Ինչ հինգ է տարի ինչեր ես խոսում Սոսո Ապես դու ո՞ դեպուլ կար ես դեպուլ եմ մնացել ես գիտես Հինգ տարի առաջ ես դու ստեղից գնացել ապես Մի ասա Մի ասա Պաստորին են ժամանակի մեքենա որ ծուխ-մուխ էր հանում դրա պատճառով էլ 5 տարի հետո եմ հայտնվել Սոսո Բայց 5 տարվա ընթացքում ինչ էր ա եղել 5 տարվա ընթացքում Այդ եմ ապել Ենքան բաներ ա եղել Հեսա ես կեզ հատա ասեմ Ուրեմն 3946 անգամ հաց եմ կերել 2648 անգամ ծովաց եմ մնացել 2300 անգամ բանան եմ կերել որից 986 փչացած է եղել 346 անգամ կպել եմ 1-ի ուսին ասել եմ աղ 468 անգամ միամիտ կպել եմ 1-ի ուսին ֆրանսիացիական համբալ 386 անգամ Արտնացել եմ քրիցս, տեսել եմ ես թևս, այսպես մի քիչ թմրած ոնց որ ներ էլի 5786 անգամ քնել եմ 6487 անգամ արտնացել Պաստորեն, ես 5 տարվա ընթացքում քո դեբիլի կարիերայում բավականին աճ ես ունեցել Ուրիշ ինչ էր ասելա Ապեր ուրիշ տեց մաներ մուններ բաներ եղել, ա, բայց կեզ տեց այդ կան է չէ տարգրել ուրասը։ Այդ
Չես քեզ ինչի եմ արցնում, նինին ուր է մտ նինից ճիշտ եմ։ Նինին կտրել, երկրորդ թարգում է։ Ես երկրորդ թարգ եք գցե։ Երևի ցեղապետարանի ծանոթի հաշվին, հա։ Դա, это моё оружие։ Սուսու ինչերս խոսում։ Ապետ, այս 5 տարվա ընթացքում այդ Գոգոյի Վանդամի կասետները դրեն այլ եմ, ռուսերին եմ սովորել։ Ռուսերին ես սովորել։ Ես քեզ հարցնում եմ երկրորդ հարգի գցե, դու ինձ պատասխանում ես դադա այդ մայո արուժի։ Դու գոնե հասկանում ես ինչ ես ասում։ Այո։ Ինչ։ Ասում այո, այդ իմ զենքն է։ Ոստորեն դու այդ լևելի տխմար ես։ Դե բուրանում տեր։ Իշ։ Тетя Нин. Вай! Вай, у Джан! Узвики лес! Ай, Нески! Экелем, тетя Нин Джан, вера дарзелем. Ишкички? Ишь, Нарицюнка? Да... Մոսո ջան շատ բան է փոխվել, բայց ամենակարևոր նորությունը այն է, որ ամուսնացել եմ։ Լուրջ ես ասում։ Այն Գոգոն փաստորեն տենցի չեկավ, հա։ Չէ։ Բայց գիտես մի անգամ իմ համար քարանձավում նստած էի, մի քիչ էլ տարօրինակ բան եղավ։ Ni. Vay. Bare Nini jan. Ես պատահաբար հայտնվել եմ խոտի մոլորակում։ Ու ասեմ, որտեղ շատ լավ է։ Ես շատ լավ եմ։ Ու էլ չեմ գալու։ Nini jan. Ես քեզ ու իմ երեխեքին թողնում եմ մենակ։ Ու ես գիտեմ, որ հիմա քեզ մի հարց է տանջում։ Դու հիմա մտածում ես ես խոտը համով, հա՞։ Իսկ ես էլ կպատասխանեմ։ Հաբա երկե համով, որ համով չլիներ, ինչ էի կնգած ու երեխեքիս բերախմ ու գալիս տեղ։ Մի քիչ ուղ եղավ մտածելի։ Գնաք, ես գնում եմ, ու էլ չեմ գալու։ Ոնց որ Վանդանն էր սենց պահերին ասում, Մնենին ուժնի տվայի գրյազնի ջենգի։ Դե լավ, հաջող Նինի ջան։ Վայ, քանի չէի մոռացե։ Հա, փաստորեն ինքան խոտ կերավ, որ վերջը խոտը իր ուղեղը կերավ։ Բայց մի հատ բան ասեմ Նինի ջան։ Լավ էլ արել ես, որ ամուսնացել ես, բա ինչ, ճահել աղջիկ ես, խուճուճ մայր, պրյատնիկին, ինչքան տենց մենակ մնայիր։ Մի խոսքով ես քեզ ի սրտե շնորհավորում եմ, անկեղծ լուրջ եմ ասում։ Բա ուր է ամուսնյակդ։ Հեսա, ես էլ ամուսինս։ Բարև ձեզ, Մոսո։ Բաբար։ Բաբար։ Ես պաստեն են կրիզգի ադու անունից ունես, շտեցի կահել է թարախը։ Մոսու, բաբալը հենց ինքնը։ Այ լավնես, լավնես, շատ խնդալի պանեք մտացի, յանի են կրիզ թարախը դարել է վարդը, դարը հարշի, դրմսի լեկներ է սարշի։ Մոսու լուրջ եմ ասում,
ամուսինը սա բաբալը։ Ճար, լավ լինի, որ շարունակում ու մի քիչ սրախանջում ու մի նրվեք դես վրես։ Ենի նինին ինքն անճաշակա դարը, որ ես քրջի հետ ամուսնաց։ Արսի, գրողը թաքնում ես տեսակը ծկիլեք օրինը, որ դե ձերով անեմ, որ մոսո, ես կատակ չեմ անում, ասում ամուսինս բաբալնա։ Ուրալի նույնիս լուրջով սուկի չպնում ավատա, որը կգժվեմ ինս լով ես խաղում։ Գանք ես, մենք հիմա կգանք։ Հիմա լսի կեզ ինչ եմ ասում, արա, ստեղ ոչ մեկ կատակ չի անում, ես իսկականից ամուսնացել եմ նինի հետ, ու նինին էլ ամուսնացել է իմ հետ, ու ես փոխվել եմ ու դարըն եմ բարի, արա, բարի, արա, բարի! Պաստորին ես ամեն ինչը լուրջ, ա? Հա, դե արի ասեմ այդ տեղը. Դո ինչ պտի ասես է, ասա է, անի ասեմ, դո, հեսը կասեմ կտեն ասեմ, դո ինչ պտի ասես է, արիստել այա, արիստել է, զգուշ, այի, Ոտասոր դիժվեր Շորերի պահա, ոնց էր մի քիչ չափանց ենք Հա, ես էլ եմ էտ մտացում, Մոսա ջան Այ հիմա արիս Ես ինչ է կանում, միաթող ես ինչ է կանում, քարանձավոս կանդում ենք, հա? Որ ես նինին ես ոնց է խանգարում? Ինձ էլ է խանգարում Դա ինչ անեք? Այ հիմա կարանք իրեն հանգիստ հերց Հաշում ես ոնց կսվեց ձեր սիրո պատմությունը Մոսը ճան, ես կեզ իմ ամեն ինչ կպատմեմ Ուրեմն առաջվա բաբալ էլ չկա Ենկրիս գյատ էին, զզվելի լակոտը Ականքն թարախը գնացելա Ու իրատեղը կրալրիմ նոր բաբալ, բարի Կհասկնաս ինչ կսեմ, ծո Չեմ հասկանում Ես Հայաստանի բոլոր բարբարները քեզանից է դուսեք է Դու հետոն պատմի Հետո գյուդում ես, որ գոգոն նինի մարդներ լի Գյուդում Հեմը Մոսոջան, ամենասկզբից ես ու նինին իրար էինք սիրում Սենց փոքր տարիքից Իրար սիրոց սենց վարվում ենք, վարվում սենց պճրա-պճրա է լինում մեր սրտերը Բայց մի օր
Նինի ջան, արի։ Այսինց, այդ գոգոն ինձանից խլեց Նինի։ Հետո թռան տարիներ, հետո թռավ գոգոն։ Այդ ժամանակ մեր սրտերը նորից միաձուլվեցին։ Ոնց կարա Քրիս գյադեն լինի Նինի հետ։ Բերա, ես Քրիս գյադեի այն ժամանակ, երբ որ գոգոն ինձանից տարավ Նինի, բայց հիմա որ Նինին իմ հետ է, ես էլ Քրիս գյադա չեմ։ Պաստորեն, գոգոն լավ էլ բացասական կերպար է եղել, մենք էլ բոլորս սիրում ենք այդ ճպլազավրին։ Մոսո, ես փոխվել եմ, փոխվել։ Նինին ինձ փոխել է, ես հիմա ապրում եմ, որ Նինիի ամեն մի ապրած վարկյանը տոն դարձնեմ։ Երջանկացնելով Նինիին, ես երջանկանում եմ ինքս։ Հասկացար։ Հասկացա։ Հասկացա, որ Քրիս գյադեն կյանքում չի կարա փոխվի։ Բայց Մոսո, ախր ես ինչ անեմ, որ դու ինձ հավատաս։ Ուզում ես ինչքան բանան ունեմ, բերեմ տամ քեզ։ Հա։ Հա, բայց ես բանան չունեմ, որտեղից տամ։ Լավ, ժամանակը ցույց կտա, բաբալ, կապրենք, կտեսնենք։ Լավ, դու կլեին ասեք, ուրիշ ինչ նորություն կա։ Է, Մոսո ջան, քո գնալուց հետո շատ բարդ էր, բոլորը շատ ծանր էին տանում։ Դու պաստորին չէիր լացում, հա բբլո։ Վայ, լացում էի Մոսո ջան, ոնց չէի լացում։ Բա գիտես, պապայի ախորժակը կորել էր։ Այ պապ ջան, կոնե մի բան կեր։ Տես, խոլված։ Կերելի պապ, կեր։ Չեմ ուտում։ Իսկ Սիսիի մոտ սկսեցին շատ տարօրինակ բաներ կատարվել։ Տես հիսա իմ մուսուն, հիսա, եկի չի կորել, տնում ես, հիսա իմ բուզիկը, այս, իմ բուզիկը, բուզիկը, այս, նայի, տես, եկի չի կորել, հիսա իմ մուսուն, մոտ, իմ բուզ։ Հետո Սիսիի վիճակը սկսեց ավելի բարդանալ։ Հիմա ո՞նց է Սիսին։ Հիմա լավ է, հիմա արդեն լավ է, բայց դե հիմա ոնց որ բան էլի։ Հիմա տենց ոնց որ սպասում է ինձ, ու ես գնացի Սիսի մոտ։
սպասի է, ուր եմ սենց արագ-արագ գնում, ես 5 տարվա մեջ կարող է սիսին փոխված լինի։ Ասում եմ, կարող է հիմա սիսին։ Չիտինը լավ կողն ունի։ Ես գուլպա ես գործում, որ ձմերը չմրսեմ։ Վախ, ես քեզ շատ եմ սիրում։ Բայց իրա վատ կողն էլ ունի է։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ասում եմ, ես քեզ շատ եմ սիրում։ Ինչո՞։ Ես քեզ շատ եմ սիրում։ Համի Ների չէ։ Ինչ ասում է։ Ես կարող ասում եմ, մեկ է գնամ տեսնեմ սիսին։ Բայց էտ էլ իրա լավ կողմ են ունի։ Բայց դե մեկ ավատ կողմներն ավելի շատ են։ Շատ սոված եմ, բայզիկ։ Համբերի եսը կգնանք կուտես։ Շատ սոված է կյանք, չտի մացա։ Լավ է, ես իշքան խորացա, ինչ պտի փոխված լինի ես 5 տարվա մեջ։ Չո գնացի ցեղապետնոց։ Վայ մամա ջան, հստորին ճիշտ է խորացել։ Սիսի։ Ինչ Սիսի, Սիսի ներսում է, ես ցեղապետի խոհարարն եմ։ Լավ պրծան։ Բարև ձեզ։ Մոսո։ Բարև Մոսո, ես դու ես։ Այ ես եմ։ Բա ես Սովա։ Սիսյանուշ ես։ Լավ էլի պապա, ինչ Սիսյանուշ։ Ես Սիսին եմ։ Սիսի դա։ Ես ցեղապետ, գիտեմ որ Սիսինա, ես հետի Գյադենովա։ Սիա գունա, ծանոթացի, Սիսյանուշիս ընկերնա։ Ընկերը։